Բարևարգելի հեռուստատեսի տող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօրվա մեր թեման կհետաքրքրի բոլոր նրանց, ովքեր ունեն մաշկային խնդիրներ և հատկապես խոսել ենք ψորիազի մասին։ Շատերը իհարկե սա համարում են մաշկային խնդիր, մի մասն էլ դա համարում է մասնագետների մասին է իհարկե խոսքը աուտոիմուն համակարգի հիվանդություն, որի հետևանքով մաշկի մակերևույթի վրա սկսում են չոր կարմիր շերտավոր շերտեր առաջանալ, որոնք և ցավոտ են և իհարկե մարդու կյանքի որակի վրա կտրուկ կարող են մեծ ազդեցություն ունենալ։ Իհարկե այստեղ բացատրությունը գերակտիվ թե բջիջների մեջ է, որոնք արձակվում են մաշկի առողջ բջիջների վրա ճնշում դրանք և իհարկե առաջանում է այսպիսի պատկեր։ Ψորիազի բուժման բավականին շատ մեթոդներ են առաջարկում ժողովրդական բուսաբուժությամբ, բժշկությամբ զբաղվողները, սակայն իրականում դասական բժշկությունը իհարկե նախընտրելի դիրքում է մնում և այսօր ես իրով տաղավար եմ հրավիրել առողջապահության նախարարին մաշկաբանության գծով խորհրդատու մաշկաբան Հովհաննես Հովհաննեսյանին։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերս և այսօր դասական բժշկության տեսանկյունից ներկայացնելու ենք ψորիազի հիվանդության պատճառներն ու բուժման ձեր մեթոդները։ Դուք իհարկե այնքան գեղեցիկ ներկայացրեցիք գործընթացը, որ շնորհակալ եմ, իհարկե որոշ բաներ կարելի ավելացնել, իհարկե գործունենք մաշկային հիվանդության հետ, սակայն պետք է ընդունենք, որ պարտադիր չէ մաշկային հիվանդությունը սահմանափակվի միայն մաշկով։ Սա շատ կարևոր խնդիր է, որովհետև մենք տեսնում ենք մաշկի վրա տեղի ունեցող գործընթացը, մեզ անհանգստացնում է մաշկի վրա տեղի ունեցող գործընթացը, բայց ամեն դեպքում խնդիրը նաև իմուն համակարգում տեղի ունեցող փոփոխություններն և հիմնական խնդիրը հենց իմուն համակարգում տեղի ունեցող խնդիրներն են։ Ընդ որում ընդունված ժողովրդական մոտեցումը, որ իմուն համակարգը ստուլացել է, իմունիտետս ընկել է, որի արդյունքում առաջացել է հիվանդությունը, իհարկե ճիշտ չի, որովհետև իմուն համակարգի ոչ թե թուլության հակառակը, անգամ կարելի ասել ուժեղ աշխատանքի, գեր աշխատանքի հետևանքի հետ մենք գործում ենք, սխալ աշխատանքի, ոչ ճիշտ աշխատանքի, որի արդյունքում ձևավորվում էր մաշկի վրայի ձեր նկարագրած ցանավորումները, հանգուցիկային ցանավորում, թեփոտվող, արծաթասպիտակավ ունեցած սպեցիֆիկ գույն ունեցող ցանավորում, ասեմ ձեզ, որ պացիենտներից շատերը այդ գույնը ճանաչում են և կարողանում են անգամ իդենտիֆիկացնել իրենց մոտ խնդիրը։ Բավականին տարածված խնդիր Հայաստանի Հանրապետությունում և այստեղ անհանգստացնող հարց է առաջանում։ Իհարկե գրականության մեջ նշվում է, որ ψորիազը վարակիչ հիվանդություն չի կարելի համարել, բայց այնուամենայնիվ, երբ նայում ես այդ վերքերին, թվում է, թե անհնար է այդ տեսակետը։ Իրականում հնարավոր է այդ թաց վերքերը, եթե դիմացինն էլ ինչ-որ բաց մաշկային խնդիր ունի, վարակիչ լինի։ Չէ, ψորիազը մեկ միշտ ընդունում ենք, որ դա վարակիչ հիվանդություն չէ, դա ապացուցված փաստ է։ Իհարկե մենք ունենք ընտանեկան դեպքեր, երբ որ մեկ ընտանիքի մեջ մի քանի հոգու մոտ ախտորոշվում է ψորիազ և հենց այս դեպքերից է եկել այն միտքը, որ միգուցե սա վարակիչ հիվանդություն է, բայց ոչ, ընտանիքի ներսում վարակելությունից բացի կա նաև ժառանգականություն, շատ ավելի կարևոր փաստ, և ψորիազի դեպքում շատ հստակ ապացուցված է, որ գոյություն ունեն գեներ և այդ գեն կրողները ավելի հակված են դեպի այս հիվանդություն ունենալը։ Ասեմ ձեզ, որ հայկական պոպուլյացիայում կարծես թե այդ գեների քանակը մի քիչ ավելի հաճախ է հանդիպում կամ մի քիչ ավելի շատ են։ Չի կատարվել հետազոտություն, ես չեմ կարող դա պնդել փաստաթղթային, կարծես թե ավելի հաճախ է հանդիպում, միգուցե պատճառն այն է, որ մենք ունենք չէ սովորություն, որ անպայման ընտանիք կազմենք հայի հետ, այսինքն շատ նման գեն կրողներն են կազմում ընտանիքներ, բնականաբար երեխաների մոտ այսպես կոչված վատ գեների կուտակում կարող ալ լինի, չկա, այո, ինչ թարմություն է վերում, չնայած ասեմ ձեզ, որ շատ երկրներ կան, որոնք այս առումով Հայաստանից առաջ են, շատ ավելի տարածված է ψորիազ, օրինակ չեմ Դանիայում շատ ավելի տարածված, հրեաների մոտ ավելի հաճախ հանդիպում, քան հայկական պոպուլյացիան, բայց մեր մոտ բավականին մեծ ցուցանիշներ են։ Այո, բժիշկ, եւ հետաքրքիր ուսումնասիրություններ կան նաեւ այն մասին, որ ψորիազը ամռանը քչանում է, ձմռանը շատանում է, ըստ այդ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ վիտամին D-ի կարևորությունը այստեղ նույնպես շատ անհրաժեշտ պայման է, եւ քանի որ ամռանը վիտամին D-ն ասես ինքնըստինքյան բարձրանում է, իսկ ձմռանը իջնում, դա է պատճառը, այնպես որ խորհուրդ է տրվում մշտապես ψորիազ ունեցողները պետք է խմեն վիտամին D։ Ինչ տեսակետ ունեք այս ուսումնասիրության վերաբերյալ։ Ψորիազն ունի երկու ձև, ամառային ձև և ձմեռային, այսինքն ամառը ակտիվացող և կա նաև ձմեռը ակտիվացող ձևեր։ Բնական է բոլոր այն պացիենտները, ում մոտ ամառը սրվում է, մենք խորհուրդ ենք տալիս խուսափել արևից, այսինքն հակառակ պատկերն է։ Բոլոր այն պացիենտները, ում մոտ ձմռանն է սրվում, մենք խորհուրդ ենք տալիս հնարավորինս շատ օգտվել արևից, իհարկե վիտամին D-ի ազդեցությունը ունի մեծ նշանակություն։
Արդյոք վիտամին D-ն ունի բուժական ազդեցություն ψորիազի ժամանակ, դեռ շատ վիճելի է. Կան վիտամին D պարունակող տեղային օգտագործման միջոցներ, քսուկներ, որոնք բավական արդյունավետ օգտագործում են ψորիազի բուժման համար, բայց վիտամին D-ի ընդհանուր օգտագործումը դեռ ապացուցված չի եւ դեռ ուղեցույցային չի ψորիազի բուժման ժամանակ։ Չնայած դրան հակառակ պետք է ասեմ, որ բավական հաճախ պացիենտները հետ ազդվում են վիտամին D-ի նկատմամբ եւ մենք մեծ քանակությամբ այդ դեֆիցիտը ունենում ենք եւ խորհուրդ ենք տալիս վերականգնել։ Իսկ նկատել եք վիտամին D ավելացնելու դեպքում օրինակ նվազի իսկապես այդ ψորիատիկ ցանավորումը։ Գիտեք ոնց, միայն վիտամին D-ով բուժում չենք անում, բնականաբար։ Միանշանակ ավելացում ենք նաեւ այլ միջոցներ։ Հստակ ասես, որ վիտամին D-ն ուղղակիորեն ազդեցություն ունի ψորիատիկ պրոցեսի վրա դժվար կլինի, բայց վիտամին D-ի քանակը ավելացնելու դեպքում բավականին շատ գործընթացներ մեր օրգանիզմում փոփոխվում են։ Առողիգություն, թարմություն, ավելի տենց ուժերով լի մարդ ենք ստանում, բնականաբար անգամ ψորիազով հիվանդը, եթե իմունամոդուլատորը իհարկե այն, անգամ ψորիազով հիվանդը, եթե ավելի թարմ է, ավելի առողիգ է, ավելի աշխույժ է, բնականը ինքը իր հիվանդությունը գնահատում է ավելի թույլ, գնահատում է, որ ես ավելի լավ եմ ինձ զգում, դեպի առաջ եմ գնում, շատ հաճախ այդ կարող է նաև նրանց էներգետիկայի վրա ազդել, այո, ψորիատիկ։ Շատ լավ, ψորիազի բուժման ժամանակակից մեթոդները նշվում է, որ բավականին թանկարժ են, իսկ դրա փոխարեն, եթե զուգահեռ անցկացնենք, շատ բուսաբույժներ առաջարկում են բավականին մատչելի եւ շատ արդյունավետ իրենց խոստանալով բուժում։ Ինչ գնահատականն է այս ամենի վերաբերյալ եւ ճիշտ է, որ ψորիազի բուժումը բավականին թանկարժ է։ Ψորիազի բուժումը փուլային է, սա շատ կարևոր միտք է, որովհետև պետք է գնահատել ψորիազի ծանրության աստիճանը եւ դրան համարժեք նշանակել բուժում։ Ավելի թեթև ձևերի ժամանակ բնականաբար շատ ավելի մատչելի, ավելի հասանելի բուժում ունենք։ Միջին ձևերի դեպքում նույնպես կան Հայաստանի Հանրապետության դեղամիջոցներ եւ մոտեցումներ, ոչ միայն դեղորայքային, այլ նաեւ սալքավորման բուժման մոտեցումներ, որոնք բավականին արդյունավետ օգտագործում են եւ հավատացում եմ ձեզ, դրանք հասանելի են բոլորի համար։ Ցավոք սրտի կան այսպես կոչված ռեզիստենտ կայուն ձևեր, երբ որ ստանդարտ դեղորայքային բուժմանը պատասխան չի տալիս պացիենտը, եւ այս դեպքում մենք արդեն առաջացում ենք անցնելու ավելի ծանր դեղորայքային բուժման, դա կոչվում է մոնոկլոնալ հակամարմիններ, կենսաբանական բավականին բարդ մեխանիզմով ստացված դեղամիջոցների խումբ է, բնականաբար օրենք պետք է լինեն թանկարժեք, շատ թանկարժեք կարող են լինել, իհարկե էֆեկտիվությունը անհամեմատ բարձր է։ Այո, ինչ վերաբերում է բուսաբուժությանը, թողից ներեն բոլոր են մարդիկ, ովքեր հավատում են, ընդունում են բույսերի այդ մոգական ազդեցությունը, ինձ որպես դասական այդ բառին շատ դուր եկավ, դասական մաշկափանի անհրաժեշտ են հետազոտություններ։ Այն որ ես կտեսնեմ հետազոտություններ, որտեղ գրած է, որ չեմ, կատվախոտի թուրմը թողնում են 96% դեպքերում, այսինչ ծանրությամբ ψորիազով հիվանդների մոտ այսինչ ազդեցություն, ես կասեմ, գիտեք ինչ, եկեք դա օգտագործենք, որտեղ դա անվտանգ է, եւ այլն, մաչելի է, եւ այլն։ Այդ ոչ դասական բժշկությունը հիմնականում հիմնված է էմոցիաների վրա, ոչ ապացուցողական, այսինքն ստեղծվում է մի այսպես աուրա, որ նախ մենք բուժում ենք բույսերով, այսինքն անվտանգության փաստը շատ կարևոր է, երկրորդը այս ռեցեպտները գաղտնի են պահվում, սա եկել են մեր պապերից, հիմնականում այդպես է ներկայացվում, հիմքը չի, մատենադարանում է պահվում ու ոչ մեկին հասանելի չի, բժշկությունը տենց չի, եթե կա մի մեթոդ, որը արդյունավետ կարելի է օգտագործել այս կամ այն խնդրի լուծման համար, կներեք, դա պետք է տարածվի հնարավորինս շատ մարդկանց միջև, դա էգոիզմ չի, որ սա ինձ մեթոդն է, մենակ ես եմ ուզում սրանով գումար աշխատել, ոչ, դա պետք է ներդրվի գիտության մեջ, իհարկե, իհարկե, դա հիմարություն է, դա չի, միշտ վատ բան կարելի է, բառ կարող ենք ասել, այդ գաղտնիությունը, համար եթե այդպիսի էֆեկտիվություն կա, իհարկե, ես այսօրվա մի դեպք ասեմ, մի քիչ առաջ պացիենտ հետ զրուցելուց հետո, ուրեմն այնպիսի ռեզուլտատ էին խոստացել, որ անգամ ես այն դասական միջոցներով չեմ պատկերացնում, դրան կարելի էր հասնել, բնականաբար պացիենտը համաձայնվել էր եւ կրկնակի ավելի ծանր վիճակում եկել էր հիվանդանոց եւ խնդրում էր, որ իրեն օգնել, բնականաբար պետք է օգնենք, բայց ավելի շատ ռեսուրս կծախսենք, ավելի ծանր դեղամիջոցներ, միանշանակ, միանշանակ։ Այդպիսի դեպքեր նույնպես այո լինում են, իհարկե մենք նույնպես լսել ենք, բժիշկ, իսկ եթե անդրադառնանք արդեն ψորիազի հիվանդության որպես բժշկի խորհրդի, ինչ չի կարելի անել ψորիազով հիվանդներին, որ նրանք միգուցե չգիտեն եւ այստեղ կանգառն են։ Երկու գործոն կա, որ հստակ ապացուցված է ψորիազի սրացման որպես նպաստող գործոն, մեկը ծխախոտի օգտագործումն է,
Iarcă greacanțul meci octagurțul meci arașa humbară, băieți, hamașcarin cazma care puțin arușa pasen, hamașcarin cazma care puțin, anca meggelana care octagurțul ma hamar meci zahahoti arașa. Hete abar zahahoti octagurțul ma gorțatul ma te activ, ai simt că duin câte zahum, te pasiv, tane coner ca ai ce am pentru zahum, iar cu depcumel ne pastul epsole azi activ, tane rentatski, avli dживar, intarkvelea bujman. E viercror tavel sub cașe. Ai șat hai tactile, e vorba ca în acea hartsumen, inci ciutel psore, a zis jamana, inci sahmana, pachel sunt dacă ar chimeci. Bazmativ, orina, nerican, tarabnuit, sunt dacă ar chercan, tarberi, apat suha, can ce am pievel, în beți verci, verci, e can cangnețin, en mitkin vor, e te ca avel sub caș, apa sunt dacă ar căpet că e uvați linia, avel sub caș și dem pai carin. Voi ce psore, a zis, bnoroș, sunt dacă ar. Այսինքն են մաշկային որևէ գրգռվածություն չի կարող, այո, օրինակ թթու ուտելը, կծու ուտելը չի կարող առաջացնել ֆիզիկական դեպքում։ Ես որպես բժիշկ չեմ կարող իմ պացիենտին դա սահմանափակեմ։ Ուրիշ բան, որ բուժարուն ասի, գիտեք ինչ, ես երբ որ օգտագործում եմ կծու, շատ ուժեղ կծու ինչ որ մի պղպեղ, իմ մոտ ֆսորիազը ակտիվանում է։ Իսկ հաստույթ, եթե դուք դա տեսել եք ձեր մոտ, խնդրեմ սահմանափակեք ես։ Չեմ ասի, ես իրեն չեմ համոզի, գիտեք ինչ, չէ, տենց բան չկա։ Չէ, կարող հենց կոնկրետ տվյալ դեպքում մենք ունենք տենց կապ։ Ինչոր գազավորված ամպելիք եմ օգտագործում, որից հետո իմ մոտ սրվում է, խնդրեմ, կանանջ գույնի խնձոր եմ օգտագործում։ Ուշադրություն դարձնել, այո, ինչից հետո կարող է ավելի վաղ վիճակ ստեղծվել։ Երևի թե նայել են օգտակարության, այո, այսպես Սանդրակով։ Բայց ապացուցված որովիցե փաստ չկա։ Այո, չկա։ Բժիշկ, եւ վերջապես ժամանակակից բուժման որպես կարևոր մեթոդ դուք նշեցիք շատ լավ դեղորայքային մեթոդ, այո, որը էֆեկտիվ է։ Կան այլ վիրահատական կամ, չգիտեմ, միջամտող որևէ մեթոդներ, որոնք նորություն են եւ պետք է այս մասին խոսել։ Իհարկե կան, կա սարքավորումային բուժում, մեթոդը հին է իրականում, բավականին եւի 70-ականներից օգտագործվող, բայց տեխնոլոգիաները անթադ զարգանում են եւ եկել են հասել են բավականին անվտանգ տարբերակի։ Մեթոդը ընդհանուր առմամբ կոչվում է լուսաբուժություն, այսինքն մենք օգտագործում ենք լույսի ճառագայթի այն մասը, որը կարողանում է թափանցել մաշկի համապատասխան խորության վրա եւ ճնշել այն թե բջիջներին, որոնք դուք նշեցիք, որոնք նպաստում են ψորիատիկ պրոցեսի ակտիվացմանը։ Այսինքն կարելի է ասել տեղային հակաբորբոքային էֆեկտ են ապահովում։ Բուժումը բավականին արդյունավետ է։ Բուժումը բավականին անվտանգ է եւ մաչելի։ Իսկ կարճատև է թե երկարատև։ Ամեն ինչ պայմանավորված է արդյունավետությունից։ Մենք ունենում ենք դեպքեր, երբ որ զուգորդում ենք դեղորայքային բուժման հետ եւ այդ լուսաբուժության հետ եւ շատ արագ հասնում ենք արդյունքի։ Լինում է դեպքեր, ինչ-ինչ պատճառներով բուժառուն հրաժարվում է դեղորայք օգտագործելուց։ Ալերգիկ ռեակցիաներ, նախորդ անգամ օգտագործելը վատ ատարել, ինչ որ օրգանիզմի ընդհանուր առանձնահատկություն։ Բնական է այս դեպքում, այսպես ասած, մաքուր լուսաբուժություն ենք անում, բնական է էֆեկտը էֆեկտին հասնելու համար ավելի երկար ժամանակ է պետք։ Եվ երբ ես նշել էի, որ ψորիազի մասին պետք է խոսենք, հեռուստադիտողներից մեկը այսպիսի հարց է խնդրել ուղղեմ ձեզ, ճիշտ է, որ ψորիազը ունի էկ եւ որց, այսպես ժողովրդական լեզվով ասած, էկ եւ արու, այո, տեսակներ, էկը շատ տարածվածն է, արուն բավականին քիչ ծնկերի հատվածում, հոդերի տարբեր ծալքերի հատվածում։ Կա այսպիսի իսկապես բնորոշում։ Շատ հաճախ եմ հանդիպել, բնականաբար ոչ բժշկական գրականության մեջ, բժշկորեն, բժշկագիտության որևիցե միտեղ չեմ հանդիպել նման ընթացք, ψորիազը շատ տարբեր հիվանդություն է։ Իրականում մենք խոսում ենք մեկ խնդրի մասին, բայց մենք ունենք ψորիազ, որը միայն գլխամաշկն է ախտարում, ψորիազ, որը միայն ափերն ու ներբաններն է ախտարում, ψորիազ, որը միայն եղունգն է ախտահարում, այսինքն շատ տարատեսակներ կլինեն։ Չէ, ψորիազը պարզապես ունի տարբեր տեղակայումներ, տարբեր դրսևորումներ, տարբեր տարատեսակներ։ Շնորհակալ եմ, բժիշկ, եւ լավ է, որ այս անբուժելի եւ անլուծելի թվացող խնդիրը արդեն ունի բուժման ժամանակակից մեթոդներ, որոնք դուք նշեցիք, դա լուսային թերապիան է, ինչպես նաեւ դեղորայքային, որը իսկապես կարող է դասական բժշկությունը օգնել եւ բարձր արդյունավետություն ապահովել։ Շնորհակալ եմ այն մեր հեռուստադիտողին ներկայացնելու համար, որ այնպես որ կարող ենք փաստել, որ խնդիրը այլևս անլուծելի չէ։ Գրագետ մոտեցման ժամանակ, բժշկական մոտեցման ժամանակ կառավարելի խնդրի հետ գործ ունենք, դա շատ կարեւոր է։ Այո։
Շնորհակալ եմ ձեզ նույնպես։ Շնորհակալ եմ նաև բոլոր մեր հեռուստադիտողներին, ուշադրության համար հարգելի հեռուստադիտողներ, շատ լավ է, որ հիվանդության մասին խոսելիս վերջում ամփոփում ենք դրական նոտայով, այսինքն սորիազի մասին խոսելիս կարող ենք ասել, որ այն իսկապես մասնագետների կողմից վերահսկելի է եւ կառավարելի է եւ այլևս դրա տարածումը կանխելի է, եթե իհարկե դիմեք գրագետ մասնագետի։ Ես սիրով եւս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի առողջապահության նախարարի մաշկաբանության գծով խորհրդատու Հովհաննես Հովհաննեսյանի հետ, պրոֆեսիոնալ մաշկաբան է, եւ իհարկե նրա խորհուրդները վստահ եմ շատերիդ լուրջ ուղղորդում կհանդիսանան։ Այսքան այսօրվա համար, հետևեք մեր թողարկումներին եւ այնտեղ կարող եք գտնել ձեզ հետ ամենատարբեր հարցերի պատասխանները։ Կհանդիպենք։